Որսպեծնազը ելելել ոթի ինչ է կատարվել դիտել։ Ողջ ոստիկանությունը ոթքի է ելել։ Սարսափելի լարված է քիչ առաջ։ Գիտեր պետք է մարսի։ Տեսեք ինչ ցնցող բացահայտումներ են կատարել ոստիկանները։ Ոստիկանության ԿՀԴՊ գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանձագործությունների հակազդման վարչությունում տացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով հաստական տվյալներ են ձեռք բերվել։ Պորշենգավիթ վարչական շրջանի նախկին ղեկավարը առընչություն ճանել է հիփոր հիմնադրած Շենգավիթ բարեգործական հիմնադրամի հետ 2012-17 թվականների ընթացքում հիմնադրամին դրամական օգնություն տրամադրելու վերաբերյալ պաշտոնական գրությունները ուղարկել Շենգավիթում գործողություն ծավալող իրավաբանական ու ֆիզիկական անձանց։ Ինչը արդյունքում հավաքագրվել է 25 միլիոն դրամ, խախտելով պետության ու կազմակերպությունների օրինական շահերը։ Նյութերի նախապատրաստման ընթացքում բացվել է նաև, որ հիշալ բարեգործական հիմնադրամի տնորները միաժամանակ հանդիսանալով Շենգավիթ վարչական Շրջանի աշխատակազմի ֆինանսական բաժնի պետը հաշտակություն կատարելու դիտավորությամբ վարչական շրջանի ղեկավարի գիտությամբ տարբեր ծրագրեր իրականացնելու պատվերով աշխատակազմի որոշ պաշտոնատար անձանց կողմից հիմնադրամի դրամարկեց կանխիկ գումարներ ստանալու համար կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով։ Հիմնադրամի դրամարկեց ելքագրել եւ վերացման եղանակով ապշտակել է իրեն վստահված գումարները։ Քննության այս պայն հայտնել տվյալներով ընդհանուր 3.318 միլիոն դրամ։ Տպիկատիվ փոստիկանությունում քրեական գործ է հարուցվել։ Շենգավիթ բարեգործական հիմնադրամի տնորինը ձերբակալվել է։ Քրեական գործն ուղարկվել է քննչական կոմիտե։ Հանցագործության հանգամանքները բարձվում են այս մասին գրում է մեդիաบลոգը։ Մի շարք հետազոտողներ պնդում են այն մասին, որ հետագա տարիներին Ադրբեջանին նավթը վերջանալու է եւ ցամաքելու է։ Ադրբեջանը նավթ չի ունենալու, հետևաբար Ադրբեջանը չի ունենա տնտեսություն, փող, բանակ, երկիր պահելու հնարավորություն։ Այս ամենից Ադրբեջանը զրկվելու է։ Նավթի բիզնեսը Ադրբեջանի տնտեսության փողի 90%-ն է կազմում, իսկ եթե այ 90%-ը չլինի, մնացած 10%-ով Ադրբեջանը չի կարող անգամ գոյատևել։ Ադրբեջանական նավթը Ադրբեջանի լինել չլինելու հարցն է, և եթե չլինի նավթ, չի լիներ ու նաև Ադրբեջանը։ Այս ամենը շատ լավ հասկանում եւ գիտակցում են Ադրբեջանում։ Դրա համար է Լեռնային Ղարաբաղի առաղ հարցը ավելի շուտ լուծեցին, քան բանը կհասցեր նրան, որ Ադրբեջանն այլևս ընդհանրացություն չէ ունենա։ Հիմա են փորձում են բանակցություններն արագացնել, փորձում են իրենց շահը առաջ քաշել, ինչև որ Ադրբեջանի վերջը կգա։ Միևնույնն է, Ադրբեջանի վերջը գալու է, դա կլինի նաֆթի վերացումը թե նոր պատերազմով եւ կամեր միգուցե բնական աղետով ինչը որ տեղի է ունենում Թուրքիայում ադրբեջանը ոչնչացվելու է ինչով ուզում է լինի այս մասին փաստում են նաեւ տարբեր գուշակություններ այդ թվում նաեւ ադրբեջանի ներսում կան դեղեկություններ որ ազերի գուշակները որոշել են որ ադրբեջանը կկործանվի մոտակատարիներին եւ ինչպես ասել էր վանգան 2023 թվականն ադրբեջանի ոչնչացման տարին է ինչպես որ այսօր եղավ Թուրքիայում դրանից մի փոքր ավելի դաժան եթե լինի Ադրբեջանում, ապա Ադրբեջանը հաստat չի մնալու։ Թուրքիան իր ամբողջ ներուժը դրեց պայքարեց ու որոշառումով կցածրեց Զոհերի Թիվը Թուրքիայում աղետների հետևանքով, բայց Ադրբեջանը չունի այդ ռեսուրսը, եւ աստատ Թուրքիան Ադրբեջանի այդ ռեսուրսը չի տրամադրելու։ Ադրբեջանի ոչնչացումը կարող է կապված լինել նաեւ Ադրբեջանի եւ Թուրքիայի հարաբերությունների հետ։ Ադրբեջանը Թուրքիայի հետ նրա հետ հարաբերությունները, քանի որ Թուրքիայի չերցան կան Ալնախիջևանը կամ փոխատուցում պատերազմի ժամանակ Թուրքիայի կողմից ահրելի adjacency դիմաց։ Այդ ահրելի adjacency-ն եղավ Ադրբեջանին, որովհետև Թուրքերը ակնկալիքներ ունեին Ադրբեջանից, ինչը չարդարացվեց, ու հիմա թուրք-ադրբեջանական բախումների պատճառով նաև կարող է տեղ ունենալ ուժգին ազգամիչյան բախումներ։ Թուրքիայում Ադրբեջանում կլինեն նման բախումներ եւ երրորդ երկրում։ Ադրբեջանցները եւ թուրքերը իրար միсэн ուտելու, որովհետեւ այլևս թշնամիներ են։ Նրանք ունեն մի քանի բանկ կիսելու, որը չեն կարողանում կիսել եւ դա դառնալու են նրանց վերջնական ծանր բախումների պատճառը։ Դիվանագիտական առումով Ադրբեջանը կարծես թե կտրվել է Թուրքիայից։ Ադրբեջանցները ցույցեր էին անում անդեմ Թուրքիայի։ Բողոքում են որ Թուրքիան է որոշում թե Ադրբեջանում ի՞նչ լինի, ո՞վ լինի նախագահ։ Եթե ադրբեջանցիներն իրենց ինչպես պահեն եւ ադրբեջանի կյանքի որոշողը մշտապես Թուրքիան է յեղել, ընդդեմ Թուրքիայի անընդհատ բողոքում այն ու պատասխան ստացան, թե դ եթե բողոքում են, ուրեմն Թուրքիան ձեռ կքաշի ադրբեջանից որոշ ժամանակով եւ ադրբեջանը կոչնչացվի, վերջում էլ էլի գնալու են ու թուրքերին խնդրելու են, որ նրանք ադրբեջանը պահեն, բայց դա չի լինելու։ Հնարավոր է որ Թուրքիայի հաջորդ նախագահը ցակումով հայ լինի։ Ինչպես է սա հնարավոր եւ ինչպես կարող են թարապես նման բան ստացվել։ Ամենակարևոր մանավասներին ներկայացնում ենք զեր ուշադրությանը։ Թուրքիան ամբողջ աշխարհով մեկir խաղն են խաղում եւ լրջագույն խնդիր ունի, որ Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչումն է եւ դա հաջողվեց հետագա ճանաչումներին։ Տարբեր երկրներ դրանից հետո փոխեցին իրենց կարծիքը ցեղասպանության մասին։ Եվիդենս կարծիքը սկսեց համանգնել Բայդենի կարծիքի հետ, ինչը որ մեծ վնասներ հասցրեց Թուրքիայի հերգինակությանը աշխարհով 1։ Հիմա էլ Էրդողանը մտածել է, է հետևյալ ծրագիրը։ Նա որոշել ծակումով իր հայ ընկերներից մեկին որոշ ժամանակով դարձնել Թուրքիայի նախագահ։ Այնուհետև իշխանությունը կփոխանցվի իր տղային։ Դրանով իշխանությունը լուսում է հետևյալ հարցը, այլևս չի բարձրացայ ռուս ցեղասպանության հարց, եւ եթե բարձրացածային վիթ турքերը կարող են մատնանշել, որ այդ ինչպես է ցեղասպանությունը եղել, որ հայը Թուրքիան ը ռեկա բարում կամ էլ ցակումով հայը, բայց իրականում այստեղ մի խաղ է գնում, որ հենց այդ գործողությունների համար Էրդողանը մտածել է այդ պիսի քայլ եւ այո, Էրդողանի քուսակցիան մեջ ոչ միայն ցակումով հայեր են ներկա, այլ նա հենց հայերը Մաքուր հայերը, որոնք ապրելու մեծացել են Թուրքիայում, եւ այսօր է քաղաքականությամբ են զբաղվում, Էրդողանի հետ միասին գտնվում են իր քուսակցության մեջ։ Նրանք հայեր են, հայեր, Էրդողանի թիմից են։ Էրդողանի հետ ընկերություն են անում եւ նույնիսկ անգամ շատ հարցերում նրան այդ համակարծիկ են եւ նրանք էլ շուտով պետք է այդ ծրագիրը ներկայացնեն Էրդողանի հետ միասին։ Պետք է աշխարհին ցույց տան ու ասեն հետեվյալը. թե ինչպես ենք մենք ցեղասպանություն արել, եթե Թուրքիայում ապրում է միլիոն եւ ավելի հայ, եւ Թուրքիան է ղեկավարում այն, որ մեկը ով ցաքումով հայ է։ Այստեղ արդեն իսկը փակվի այդ բոլոր երկրների բերանները։ Նրանք իրականությունը կհասկանան հենց այնպես, ինչպես որ Թուրքիան կներգասնի իրենց, եւ կստացին, որ Թուրքիան կհախտի Ամերիկայի միացյալ նահանգներին ու մնացած բոլոր երկրներին, որոնք ճանաչել են ցեղասպանությունը։ Թուրքերը շատ կեղտոտ քայլեր են իրականացրել դարերով։ Դրա համարal այսօր իրենք ունեն ահռելի Թուրքիա ծովից ծով իրաշարակական դիրքով Թուրքիան uğaki տարածաշրջանում ឈունի երկրորդը։ Շատ մեծ հնարավորությունների արժե վկանցնաց Թուրքիան, եւ Էրդողանը ցանկանում է Թուրքիան օրօրի որ -որ ավելի հզորացնել մանավանդ թուրքական բանակը։ Իրենք կփակեն ցեղասպանության edge-ը, կփակեն Ջո Բայդենի ցեղասպանության ճանաչման edge-ը, հենց այդ կայլով։ Էրդողանը շգաց, որ այլևս ոչ ոչի հետաքրքր չէ իր մատնանշումը, որ եթե Թուրքիայում բնակվում են հայեր, ապա ոչ մի ցեղասպանություն չի եղել։ Եվ անգամ Էրդողանը պնդում է, որ Հայաստանում նույնիսկ չկա այնքան հայ, որքան որ կա Թուրքիայում, ու որ Հայաստանի հայերը բարベルաբար տարբեր ճանապարներ են փնտրում, որպիսի կարողանան մեղնել եւ մշտապես ապրել Թուրքիայում։ Հիմա Էրդողանի ճիշտ է ասում, թե ստում է։ Ցավոք սրտի Էրդողանի ճիշտ է։ Այս մեկ հարցում իրավացի է։ Քանի որ Հայաստանից տասնյակ հարյուրավոր կամ հազարավոր հայեր առևտրի կամ ապրելու համար տարբեր նպատակներով աշխատում են Թուրքիի հետ, մարդիկ են, որոնց համար ընդհանրապես նշանակություն չունի ազգամիչան ճշտամանքը։ Իրենք ապրում են իրենց առևտուրը անելու համար, կապ չունի հայ են, թուրք են, թե ռուս են։ Միայն այս տեսակ մարդկանց են եթաք քիր գնալ Թուրքիա, եւ եթե անգերս լինենք, իրականում նրանց մեղադրելու բան այլ չկա։ Այսինչ կրկես է։ Կներեք, պարոնայք, բայց դուք ո՞ննն ասուն չեք։ Իսկ ո՞ւր են մնացած հայ գերիները։ Ռուս նշանավոր հաղորդաբար Վլադիմիր Սոլովյովը խիստ բարկացել է կապված մեր հայ ռազմագերիների հետ։ Բացարիք եւ ուշագրավ մանրամասներ։ Հարգելի հայրենակիցներ, հայրենիք վերադարձած երկու հայ գերիներին Երևանի Օթանավakanում դիմավորեցին Արցախում ռուսական ղարաապա զորակազմի ղեկավար գեներալ լեյտենանտ Ռուստամ Մուրադովը, որը ավարտում է իր առաքելությունը նաեւ նրա անական փոխանցող գեներալ մայոր Միխայել Կոսոբոկովը։ Զինծառայողները Արթուր Նալբանդյանի եւ Արամ Մայստորոզյանի մասին հիշեցնենք, որ տեղեկություններ չկային հուլիսի 14-ից հետո։ Այդ օրը տեղեկություններ տարածվեց այն մասին, որ Սյունիքի մարզի Սևլիջի տարածքում է երկու հայ զինվորներ անհետացել։ Տեղեկությունը ավելուշ նաեւ հաստատեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հուլիսի 16-ից Պուտինի կողմից Արմենիայի աղբյուրները հայտնել են, որ Զինծառայողը արարորդը հայտնվել են ադրբեջանական կողմում, սակայն ադրբեջանական կողմը պաշտոնապես չէր հաստատում այդ լուրը։ Արթուր Նալմանդյանի եւ Արամայ Ստորոզյանի ողջ լինելու մասին տեղեկությունները հայտնել դարձան միայն այսօր։ Նրանց վերադարձի օրը նշենք, որ այդ երկու գերիների փոխանցել Երևանը Բաքվին փոխանցել Արցախում ապահով կալանավորված զինվորական Ջամիլ Պաբայևին, որը օգոստոսի 23-ին ապորինի կերպով հաթել էր սահմանն ու մտել Արցախի Մարտակերտի շրջան նի տներից մեկը։ Հիշեցնենք, որ ռազմագերիների վերջին խումբը Հայաստանը վերադարձել միայն Հուլիսի 3-ին։ Դրանից հետո գործընթացը կանգեր առրել։ Արցախի 44 օրյա պատերազմից հետո Հայաստան վերադարձած գերիների ընդհանուր թիվը դարձավ 105, բայց ոչ պաշտոնական տվյալներով Ադրբեջանում շարունակում են մնալ մոտ 200 հայ գերիներ։